Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Մենք որ մտավորականություն ունեցանք եւ մշակութային աճ եղավ, դա միասնականի շնորհքն էր, որը համոզեց Թամանյանին առաջինը բերեց, Սարյանին բերեց, Սպենդիարովին բերեց եւ այլ մարդկանց ներգաղթը ապահովեց։ Բայց մենք պիտի հասկանանք, որ սա հասկանալով, որ թիրախային շատ կարևոր բաներ կա, բայց անվանարկումից պետք է շատ զգուշ լինել, այսինքն դուք մյուսներդ պետք չեք, ով կարող է մեզ շահ բերել, մեզ գաղափար բերել, որ մենք մեր գործերը լավացնենք։ Դե յուրաքանչյուր պարագայում կոնկրետ հիմա այս պահին մենք կարող ենք քննարկել մշակութային հայրենադարության պլաններ, դուք կարող եք անել հետաքրքիր առաջարկներ, այսինքն ամեն ինչ սկսվում է գաղափարից։ Մենակուրթ հաղորդման ընթացքում իրական մենք զրուցել ենք, դուք նպատակ ունեիք այստեղ բերելու, հրավիրելու, միասին հրավիրելու մարդկանց, ովքեր Սփյուռքում հայրենիքը պահպանելու ծրագրեր են իրականացվել, այդ դուք նաև իրենց Ռոբինզոններ էիք անվանում։ Իրականում բոլոր այն մարդիկ, որոնք հայրենաբաց են, իրենց պետք է բոլոր հնարավորությունները ստեղծել, որովհետև իրենք իրականում միգուցե ավելի անհրաժեշտ քաղաքացիներ են, քան թե Հայաստանի մեծ մասը, Հայաստանում ապրող դե ֆակտո, դե յուրե, այդպես ասենք, դե յուրե կամ դե ֆակտո քաղաքացիները, որոնք հոգեբանորեն քաղաքացի չեն, որովհետև իրենք ինձ համար քաղաքացի է բնակիչ շատ մեծ տարբերություն կա, մարդը որ քաղաքացի է ինքը ազգում է, թե ինչով է ինքը պարտական և ինչ պիտի անի ինքը իր երկրի համար, որտև եթե ես էստեղ ինձ տեր եմ զգում, ես պիտի ոչ թե ասեմ ձեզ, վայ ես ծուր է, շտկեք, էստեղ մութ է, ես պիտի ինձ պատասխանատու զգամ։ Հայաստանում մեծ մասը պահանջ ունեցող մարդիկ են, բայց ոչ պարտականություններ ունեցողներ, այսինքն մենք պիտի հասկանանք, որ դա կշերքի երկու նժարներն են, որտեղ պարտականություն և իրավունքը պիտի հավասարակշռված լինի, բայց մենք իրենցից ինչ-որ պարտականություններ ենք պահանջում, բայց իրավունքներ չտալով, իրենք թող գան այսպես անեն, բայց մենք իրենց էսի չենք տալու, որտև ինքը ընտրելու իրավունք չունի, որովհետև սա իրականում բոլոր մարդիկ նախ եւ առաջ պիտի հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։